Հրաշալու եմ արձանագրում, որ հնարավոր չեղավ հավաքել ազգային ժողովի 44 պատգամավորների ստորագրություն ՀՀ նախագահի պաշտոնը զբաղեցնող Սերժ Սարգսյանին պաշտոնանք անելու մասին որոշման նախագիծը արտահերտ կարգով ազգային ժողովում քննարկելու համար։ Այսուհանդերձ հայտնում եմ, որ նախագիծը մնալու է ազգային ժողովում, որոշակի լրամշակումից հետո այն օրենսդրական նախաձեռնության կարգով կդնեմ շրջանառության մեջ։ Սա նշանակում է, որ հարցն առնվազն պետք է քննարկվի գլխադասային հանձնաժողովում և քվեարկության դրվի ազգային ժողովի լիագումար նիստում օրակարգում ընդգրկվելու համար։ Վերջին մեկ շաբաթվա ընթացքում մամուլում և սոցիալական ցանցերում տարբեր վարկածներ են առաջ քաշվել նախագիծը շրջանառության մեջ դնելու շարժառիթների մասին։ Հարկ եմ համարում պարզաբանել, թե որոնք են նախաձեռնության պատճառները։ Առաջին, վերջին տարիներին քաղաքական խմորումները ներքաղաքական կյանքում առաջացրել են բազմաթիվ անորոշություններ։ Սույն նախագծով քաղաքացիական պայմանագիր միավորումը արձանագրում է իր կոորդինատները քաղաքական դաշտում, հիշեցնում Հայաստանում հաստատված աղետալի իրավիճակի առանցքային պատասխանատուների և նրանց գործունեության քրեաիրավական բնույթի մասին։ Երկրորդ, նախագծում հիմնականում արծարծված են հարցեր, որոնց անդրադարձել են խորհրդարանական գործունեության ընթացքում։ Սա արձանագրում է, որ խորհրդարանի ամբիոնից բարձրացված հարցերի լուծման գործում լինելու եմ հետևողական, պատգամավորական լիազորություններս լիարժեք օգտագործելու եմ արծարծված հարցերը հանրային քաղաքական օրակարգում պահելու և դրանց լուծմանը հասնելու համար։ Երրորդ, ազգային ժողովի պատգամավոր եմ ընտրվել Հայազգային կոնգրես դաշինքի, ընտրում եմ չշփոթել համանուն խուսակցության հետ, համամասնական ցուցակով, որի նախընտրական ծրագրի առանցքային դրույթներից մեկը Սերժ Սարգսյանի պաշտոնանկության հարցի հարուցումն է։ Վերջին 2.5 տարիների ընթացքում իմպիչմենտի հարցի հարուցման առաջարկով աշխատանքային ֆորմատներում հանդես եմ եկել մի քանի անգամ։ Այդ առաջարկով հանդես եմ եկել նաև հրապարակային, մասնավորապես 2014 թվականի մարտի 29-ին Civilnet հեռուստաընկերության եթերում։ Իվերջո համոզվելով, որ այլ ֆորմատներով իմպիչմենտի հարց չի հարուցվելու, սույն նախագծով հարկ եմ համարել վերահաստատել հավատարմությունս ընտրողների առաջ ունեցած պարտավորություններին։ Անհրաժեշտ եմ համարում նաև հայտարարել, որ պատրաստ եմ միանալ ՀՀ նախագահի պաշտոնը զբաղեցնող Սերժ Սարգսյանին պաշտոնանք անելու ցանկացած նախաձեռնության, որը կհարուցվի խորհրդարանական որևէ ուժի կամ պատգամավորի կողմից։ Շնորհակալություն։